Արցախյան Երուսամարդի 25 Փետրվարյան ապստամբության 52 ամյակներուն առիթով 3 երեկոյան Հովհաննես Պողոսյան սրահի մեջ տեղի ունեցավ ազգային հեղափոխական երկերու պարադոն։ Գազմագերբությամբ Հոյիտա Լիբանանի երիտասարդական միությունների կարողջական հանձնաղումին եւ մասնակցությամբ Լիբանանահայ երիտասարդ երգչուհիներ Ալիս Իբրաջանի եւ Լուսին Դեմիրջանի, ինչպես նաեւ երիտասարդ երգիչներ Սերոբ Հակոբյանի եւ Հարութ Լապաջանի ընկերակցությամբ Սետո Բաղդասարյանի եւ Անոր Նովակախումբին։ Պարադոնին ներկա գտնվեցան մեծ թիվով երիտասարդներ եւ երիտասարդուհիներ, բարմաններ եւ բարմանուհիներ, որոնք սրահը բերն է բերան լեցուցին։ Առաջին հերթին պարադոնին առիթով գազմագերբիչներուն անունով խոսք արդասանել Սևակ Արոյան, որ հաստատեց պարադոնը Արցախյան Երուսամարդին ուխտին եւ Փետրվարյան ապստամբության կամքին վերանորոգման առիթն է, հավատքով եւ վճռագամությամբ շարունակելու համար բայկարի երթը։ Աբա ընդած կարավ պարադոնը, որում պացման երկ եղավ 4 երկիչներուն եւ երկչուներուն կողմէ միասնապար երկված «Պիտի գնանք վաղ է ուշ» երկը, որ առաջին իսկ վարգանյան սրահի մեջ խանդավարությունը իր կակատնագետին հասցուց։ Իրարու հաջորդեցին ազգային հեղափոխական երկեր, ինչպես «Ով հայ մայրեր», «Ելեք հայեր», «Հայոց աշխարհ», «Գարոդի հիշադակին», «Հայոց լեռներ», «Գնալու գրգիր», «Ղարապաղ» եւ այլ երկեր, որոնց կատարողության ընթացքին մեկ է ավելի անգամներ ներկաները ցայնակցեցան երկիչներուն եւ երկչուհիներուն։ Պարադոնին ընթացքին ցուցադրվեցան արցախյան բայկարին եւ երուսամարդի մասին դեսերիզներ։ Պարադոնին պակման երկ եղավ Արինոտ Տրոշը, որ երկվեցավ համատեղ Իբրաջանի, Դեմիրջանի, Հակոբյանի եւ Լապաջանի կողմէ։